Bolovin, noriz da dik şovuna. Esol va teman, tens milica ofitser Mikhoskov sensi da vichatner genatsin kara. Ara meke vorshum mashno vetanuts ses marra khugalum yeganak anzle vot bandum kekov matas munkov banov kshelu tsalnu mara vonts allamat milica ektsum avtoita. Ara vertsum es milici purs es tuguma tenema merela vorshum hanum ktsuma bagajnike kokhatsats etma kovi gerezmanuts e. Պահակին է ձեն տալի, տեն մա պահակը վոլ լրված խմելու վրայա։ Առաս մա ուստա ջան, նկսնս լողջ արձովը մեկես մա, ինչ այլ է ջայլ ջան, արը մի բարվետ խմենք։ Առաս մա տոչայի հոպար ջան, դրա ժամանակը չի ասմա, մի 20,000 դրան փոխտամ ես մեզ Արես գյադեն էլի վնուշկե կովետ հումա նույի տեղը միատել ամելիցակ թումա ավտոյիտով։ Հորը ալնում պրաժ արդի մեջ չգիդի ինչ անի ալունը տվելա գլխին հելու սրա պուլս նաստուլում տենում այս էլ ամերը։ Արսլան էլ ավերծում կցում բագաժնիկը տանումը գերեզմանոց, ուստին ձենա տալի, տենումը ուստեն տեղում չի, ընդենու նոր լապատքը հողը տալիս էս դիակի վրա։ Արասմա ուսիլով ես մլիցում կցեմ ստե թողեմ պաբեգանեմ, կգակը տենա ոպշում կցած աստե կտանի կթալի։ Արա ոպշում ես մլիցում բրախում ատե թողում այդ այդում, մեկ էլ ես ունչասկում ես բիձեն գարսը տենում ես մլիցեն էլի տեշ շապրտացա։ Արասմա նոր ես գյոթին թալի մարայս մա ուծ էլի ծլա, տելի քաշտալով էլի խմած եմ էլի չեմ ջոգում։ Արա քաշտալով էլի սրան տանումա էլի հողը փորումա որ պտի ես մլիցում թալի, ես ընթասկում ես գյադ ու էթալու ժամանակ, մետ միլիցա ջոգումա որ ես ախտոն երկու անգամ գնաս գերեզմանոցիան եկա։ Արասմա հլլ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 լ
на обиден напад, ко вога лец ма посет. Ара сма уста е син че са, но не ти ниш горджи еспа. Неке лес усте фарла на напад, кен кашу ма кяли ме че са майку лава, ку не ме ли хена рара. Ара сма лица ме хуни пация кай, но стум дент ли ове каду. А сма е син че ове се са авто нара, лени, им ги е там от нену нес. А сма цаца ме. А сма цаца ове, цаца ли ове сен ца авто е саре. Ara sma cacu lovi da si učere mare, šu si sa iner kuat tunu nem, Dubaj un tunu nem, a sma stel ku ide katere van teh kafe unem, es unem, Varsa vida noc unem, es unem, men unem. Sma i cacu, ure me cah, cacu lovi sa re, a sma, a, de ari priznat, ali mi jesam cacu, ga te duara i gando. Smidice ne to ma putan ki mut, a sma, mi ne ti in čarži, a sma i cun dolar. Ուստան աշեն ատիշ թիվ ես ասմ հիցուն դոլար, ատ ինչ խաբրը։ Սպուտանք են վրում ասմ ասենք, որ դու լեր իմ տեղը դու իշկանով կծած էիլ որ։ Արս միլից են ողշում սադով կայլելու ծարնում, նեք էլ ձեն արնում ականջին, հասեք, օգնեք, բրնաբարում են, օգնեք, բրնաբարում են, որը վազելով էթումը հասնում ես, թպերի արանքով բանով տենում են մատ պարավ կնիք նստացկանեքին գորում, հասեք, Մի խոսքով եսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վարում։